Գարտամաս Սոխոսկեն կիր ծննտոց 10-րդ գլխուն 5-րդ համարեն ծննտոց 13:5 Եվ Աբրահամի հետ կացող Ղովնալ ոչխարներ ու արջարներ վրաններ ուներ Եվ այն երկիրը բավական չէր անոնց որ մեկտեղ բնակին քանզի անոնց ստացվածքը շատ ըլալով չէին գրնար մեկտեղ բնակին Եվ Աբրահամի անասուններուն հոյուներուն մեջտեղ վեճ կար ու այն ադեն քանանացիները ու պերեզացիները կբնակեին այն երկրի մեջ Եվ Աբրահամ ասավ Ղովդի Գաղաչեմ քեզի իմ ու քու մեջտեղդ իմ հոյուներուս ու քու հոյուներդ մեջտեղ վեճ չլա վասզի մենք եղբայր ենք Բոլոր երկրի քու արջևը չէ Գաղաչեմ զատվեհիզմե եթե դու ցախ կողմի երտաս Ես աջ կողմ գերտամ։ Եթե դու աջ կողմ երտաս, ես ցախ կողմ գերտամ։ Ղովդի աչքերը վերցուց ու հորտանան ու ամեն կողմը նայեցավ եւ ամենտեղ չրված էր։ Դերը Սոդոմ ու Գոմորը գործընծնելն առաջ մինչև Սեքոր դերոջ թրախտին մեզ Եկեդոսի երկրին մեզ էր։ Եվ Ղովդ հորտանան ու բոլոր կողմը ընդրեց իրեն։ Ու Ղովդ թեպի արևելք չվեց Եվ իրար մեզ զատվեցան։ Աբրահամ Քանանի երկրի մեջ բնակեցավ, Ղովդ Դաշտի քաղաքներում մեջ բնակեցավ, ու իր վրանը Սոդոմի կողմ բացավ։ Եվ Սոդոմի մարդիկը խիշտ չար ու մեղավոր էին դերոջը առջև։ Այս նախատասությունը կուզեմ ձեր միտքը մնա։ Եվ Ղովդ իր վրանը Սոդոմիկով բացավ։ Այսօր մեր լիտը վիդելա աշխարհ սիրություն, աշխարհ սիրություն։ Ղովդի մասին գգարտանք Աստծո խոսքի մեջ, որ Աբրահամ երբ որ գոչում առավ, Աստծո մեսելով քո հորմե, քո ասկականները Ելիր քնա ան երկիրը որ ես քեզի պիտի ցուցնեմ կամ գարաշնորթեմ Աբրահամի հետ միասին իր եղբորորդին Ղովդնալ միասին ելան Միասին ելան Խարանե Միասին ապրեցան Քանանու երկրի մեջ Եվ դեր օրտնեց Աբրահամը Եվ անոր հետ միասին Ղովդնալ Աբրահամ եւ Ղովդ հարստացան դերը օրտնեց անունք ասկասկի ասնախատաստանը մեր արաստասը գրնանք հետեւյալը հասկանալ թե Ղովդ Աբրահամի հետ միասին դերոշը նվիրվեցավ դերոշը հնազանդեցավ մեր բաշ խոսքերով աբաշխարեց սիրտը դերոշը դվավ Ասկաս որ բաներ փոփոխություն եղավ իր սրտի մեջ բայց հետևանքը գտեսնենք որ գադարյալ սրտով չէր Աբրահամի հետ ընկերացավ ժամանակը դեր աչարտյուն չտներ Աբրահամն ալորտնեց Ղովդն ալորտնեց չսա որ Աբրահամն ազանդեցավ ինձ բայց Ղովդ անոր քիչ մորտություն դա Ոչ այնքան օրդություն տվավ երկուքին, որ ալ մեկտեղ չգրծան ապրին։ Ինչպես կարտացի հոյուներուն է վերջ եղավ։ Աբրահամի հոյուները գսեին, մենք պիտի առանձին, իրավունքը մերն է։ Ղովդի հոյուներն ալ գսեին, չէ ոչ մենք, ոչ մենք պիտի մեր ոչխարներ առանձենք հոս, եւ այդպեսով Մենք ավելի զորավոր ենք, ավելի գարիք ունենք եւ այդպեսով իրար հետ վերջ եղավ։ Եվ Աստծո խոսքը գսե գգրվեին իրար հետ։ Խաղաղություն չմնաց իրար մեջ։ Փնական է հոյուները միայն հոյուներով չի բավականացան։ Հաբա հոյուները կացին իրենց ավագներուն ալսին։ Իրենց ավագները Ոմանք իրավունք տվին, ոմանք իրավունք չտվին։ Եվ այդպեսով
սկսավ Աբրահամի ընտանիքին եւ Ղովդի ընտանիքի միջև հակարակությունը։ Դժվար բան է երկու բարեկամներ, երբ իրարու սխալ գահսկցվին, կամ չեն գրնար հասկնար, վերջ վիճապանություն գրլա։ Եվ Աբրահամ, որ հավատքի մարդ էր, որ խաղաղացեր մարդ էր, որ խաղաղությունը կսիրեր, եկավ, այս անհամ վիճակը մինչև երբ պիտի դևե, գրիվ եղա դեղ խաղաղություն չլար, եվ եթե ասենք խաղաղությունը միս կոմ են վերջ վիճապանություն գա, այսին ինգզին կխապեմ արդ։ Աբրահամ դեսա, որ անհամ վիճակը, սրտնեղություն, ձուրն այվածներ, հագարակ արդահայտություններ, անհարմար վիճապանություններ, Աբրահամ ասավ, այս վիճակը երկար չդևեր, ուրեմն պետք է երբ մտրվի։ Աբրահամ, որ խաղաղասեր մարդ էր, արդար մարդ էր, հավատքի մարդ էր, եկավ Ղովդի, ինչ հոգիով եկավ, այսինքն ինչ փափկանկատությամբ առաջարկեց իր առաջարկը։ Սա մենք եղբայրներ ենք, եղբայրներ ենք մենք, ես ելա, թունալ ինձ հետ ելար, երկարատեն համացայն ապրեցանք, դերը ձիս ալորտնեց, քեզ ալորտնեց, խաղաղ մնանք, չվրտովինք իրարու հետ։ Չսա, որ Աբրահամ, թուն իմ միջոցավս մեջտեղ եկար, թուն իմ միջոցավս հարստացար, ես իրավունքի մեջ եմ, թուն իրավունք չունիս, եւ այլն, երբեք այդ տեսակ արարգությունը չեղավ։ Հավա ասավ, մենք եղբայրներ ենք, խաղաղ ապրինք, զատ ապրինք, խաղաղ ապրինք։ Սիրով, ես վստահ եմ, որ Աբրահամի դեմն է ժպիտով, եւ Ղովդալ արդեն կսպասեր այդ առիթին, արդեն Ղովդի ընտանիքը Աբրահամի հետ կամ Աբրահամի կյանքեն համչեին առներ, գուզեին ավելի ազատ ապրել, ինչ այդ ձերը, այդ բարավթի մասնիս ամեն ադեն, անոր միտի մեր ընկերները ադեն, գուզենք տարբեր ընկերներ, տարբեր շրջանակ, եւ այդպեսով արդեն կփափակեին այդ առիթը, երբ որ Աբրահամ առաջարկեց, Ղովդին ասավ, առաջ տուն ընտրե, որ մեկ կողմ գուզես, որ մեկ երկիր գուզես, ուր գուզես փնագիր, հոն փնագիր, եվ անգե հետո ես ալ ուր որ տուն գդրես, քո հագարակ կողմը պի երտամ, որպես իրար հետ խնդիր, վերջ, վիճապանություն չունենանք, խաղաղ ապրինք, ես ալ թունալ, միայն լավ ապրինք, հանգիստ ապրինք, իմ խաղաղությունս չվրտովի։ Ղովդի սխալ ընդրությունը, պետք էր Ղովդս էր իր ոչնչի խոնարությունը, խոնար հոգիով, Աբրահամ, ինչ կսես, ատ ըլալիք պանեմը, գարելի չէ, մենք եղբայր ենք, թուն հորս դեղնես, արդեն որպես հայր ընդունիմ քեզ, հայր չունիմ, եւ ուրեմն ես քեզ մեջ ուր մի դերտամ, ես մեզ ալ, քո աստվածը իմ աստվածս, քո բաշտածը իմ բաշտածս, եւ ես քեզ մեջ չեմ զատվիրս էր, ավելի սիրով, ավելի սկանչելի արդեն կուդար, եւ ավելի երջանիկ կլաղովդ։ Ղովդ եղած դեղեն աչքերը դարձուց, մեկ անապատին նայցավ, սավ, ոս պնագերիք հարմար դեղմը չէ, միշտ կողմը ծարծուց աչկերը, կեղեցիկ չրարպի, կեղեցիկ բարդեզներ, շկեղ բարատներ, եւ ինչ հարմարություն կա ապրելու, ասավ, ես անգով մգերտամ, թեպի Սոտոմի կողմը։ Քանի որ ընդրություն հրավ, իր Աբրանքը, իր ստացվածքը հավակեց գնաց, բայց ամենացավալին այս հատվածի մեջ, Ղովդ գիտեր, որ այդտեղի մարդիկը մեղավոր եւ չար էին, ասո խոսքը ինչ կսե,
Չարենգերակցությունը բարի վար կգաբական է ով Աբրահամի հսկողության դակ աստվածաբաշտեր դերոջը վստահ եմ որ դերոջը սիրելի է Աբրահամի հետ անոր ազդեցություն ուներ եւ այդպեսով դերոջը ճամփում մեջ կգալեր վստահ եմ Փաթեր Աբրահամի զատվեցավ այդ ազդեցությունը չմնաց ով իր աչքերուն հետեվեցավ Esav yes angom bir dertam. Jo orta nüce. Hiç bes menk menk es bes yerpe menk hamozeng. Yerfor derma gam şırçanak mi yertal guzeng. Kesek yertank. Kekaruzeng anon. Kevgaeng anon. Hoki nerge şahing. Anon kal tarti gukan. Ot kane hoki tarti pera. Yev anon. İr açkerun hedevetsav. Abrahame zadetsav. Դերոջը սիրելի եւ օրտնյա զավագեն Կանանե հերացավ, այսինքն դերոջը օրտնյալ ներգայեթենեն Սոդոմի մոտոցավ չար ու մեղավոր մարդոց ընկերացավ Շատեր այսօր այդ դրությունը գնեն Մեղքը գդրեն քան շնորհքը եւ փրկությունը Եվ այդպեսով անքիդակ ճապար, գամ ոմա քիդակ ճապար, դերոջը ճամպում մեջ, դերոջը ճամպեն գհերանան, եվ գերտ անթեպի գորուս։ Հովիմը, ոչխարները խումպ մի եդևը ծկած, ինք արջևեն գերտա, ոչխարները գհերևին իրեն։ Ճամպորդ մգա ասիկը դեսնեղացի։ Ասի, ինչպես մակցիսացած է այս ոչխարները իրեն։ Եսեք թե 100 ոչխար ինչպես առանց աչքով ծախում վազելու գհետևին այս մարդուն գմոդնագսը բարեկամ գսե քեզի հարցում ունիմ այս ոչխարներուն ինչ ուրացես որ քեզի գհետևին առանց աչ ու ծախ մոլորելու գսե նայր ուշարտյուն ուրեք դեսնես ժամանակ առ ժամանակ անոնց սիրած անուշ խոդերը իրենց արջև գնեդեմ անոնք եդևես կվազեն Երբ որ այն մնա թարչալ գնեդեմ եւ այդպեսով ինձ գաված են եւ ինձ մեջ չեն զատվիր այդ խոդին համար Սատանա աճիշտ նույնը գնես իրերներ մեղավորներուն եւ երբեմն առ հավատացյալներուս ան մեղքը հաջելի գցտուն է աշխարի հաջուկը ավելի քեղեցիկ գցտուն է Դերոջը ընկերակցությունեն գարձես թե ալևս հաջուկ չնար չեն ուրախանար Դավիթ գսե ուրախանայի երբ ինձ գսե դերոջը դուր երթանք բայց մեղքը ուրիշ բաները ավելի հաջելի գծուցուն է անոնց եւ ժողովեն դերոջը ներկայացնեն դերոջը սերեն գփաժե եւ այդպեսով այդ ոչխարներու նման որat հովիվին գհետևին որ քիչ հետո արդեն սպանտանոց է դեղերնին։ Անոնք, որ դերոջ մեկը հերանան, անոնց վայրը դժողք է, հավիտենական գորուստ։ Հոտ մոտեցավ Սոդոմին, այսինքն սիրեց աշխարը, ասոխոսքը ինչ կսե, որ քիչ հետո պիտի գարտամ մի սիրեք աշխարը եւ ինչ որ աշխարի մեջ է նախամոր առաջին ասին Եվայի մեղքը ինչ էր երբ որ աստված այդ արգիլատ բդուղեն սատանան հրաբուրեց ինքը Եվայն աչքերը դարձավ այդ բդուղին տեսավ որ հաջելի է գերագուրի համար հարմար է արավ եւ գերավ իր ամուսինն ալ աթամի ալդվա Ադեսով աստո բադվերը գոտրեցին եւ մեղքի մեջ ընկան։ Հավանություն տվավ Ղովդ։ Իրավ, լավ է, հա, քեղեցիկ է, երտանք հոն, մնացած կյանքերից հոն շարունակենք։ Սխալ է ցար Ղովդ։ Սխալ ընդրություն ուրիր։ Սոդոմի ընթացքը Ավրեց ինքը
Հավատություն տվավ, հավնեցավ, մնացած կյանքերնի սոն շարնակեն գսելով, հրաբուրվեցավ Սոպտոմի վիճակին, ճշմարիտ կյանքեն հերացավ. Ճշմարիտ կյանքը ինչ է, աստվածաշնություն, դերոջ զավակներուն հետ լալ, դերոջ ներկայություն, ամեն բանի նախապատիվ սեբել, և ամեն ինչ զոհել դերոջ համար, սխալ ընտրություն հրավ. Համագերբեցավ անոնտը ծածկին, թերացավ և գեղձը փնդրեց. Եթե մեկը ճշմարիտ ոսկին չունի սիրելներ, գիտեք ինչ կնե, թիթեղը կփայլեցնե, վիզին կգաբե, կամականչին կգաբե, և անով կուրախանա հայելին նայելով, կփայլի գոր, բայց իսկապես ուրախություն կպատճարի, ադի, գիտե որ ոսկի չէ, գեղ թիթեղի կդոր մնե, անարժեքը նյութմը, անոնք որ դերոջ մեկը հեռանան, անոնք որ դերոջը ուրախությունը կգործընծնեն, այդ ճշմարիտ ուրախությունը, եթե սրդի մեջ չի հորտիր, գեղց բաներով կուրախանան, և գուզեն գեղց բաներ այդ բարավության դեղը լեցնել, որ սնոդի և ունայն է։ Աստծո խոսքը գսե առաջին Հովաննու երկրորդ գլխում մեջ, նայեցեք ինչ գսե Աստծո խոսքը։ Դասնհինգերորդ համարեն, առաջին Հովաննու երկու, դասնհինգ, մի սիրեք աշխարը, ոչ ալ ինչ որ աշխարի մեջ է, եթե մեկ աշխարը կսիրե, անոր ներսիտին հորը սերը չիգա, կանձի ամեն պան որ աշխարի մեջ է, մարմնի ծանգությունը, աչկերու ծանգությունը, և այս կյանքին անպարտավանությունը հորմեն չէ, հապա այս աշխարեն է, աշխար սալ գանցնի ու անոր ծանգությունն ալ, բայց անոր Աստծո գամքը կգադարե, հավիդյան գմնա։ Աստծո խոսքը շատ հստակ կսե, այս համարները բարերը չի ձամձմեր, հապա շատ հստակս է, մի սիրեք աշխարը, այսինքն աստված աշխարը քեղեցիկը ստեղծերը, լերները, փլուրները, ծորերը, և երբեմն ահամակումարին, եթե դերը գամի, գերթանք, պնության քեղեցկությունը գվայլեն, քեղեցիկը, բայց աշխարի մեջ մեղքը մի սիրեք, մեղքին հաջուկները, անոր ինչ որ աստծո հավատքով չէ, մեղքը գսե, մեղքը մի սիրեք, և անոր մի հետևիք, բայց սատանան շատ հաճելի կցցունը, երբ են մեղքին ալ, հավատացյալներս ալ մեղքին աչկը խպենք, ճամպան կիշմը ասկով մենք հրենք, անգով մենք հրենք, այս ինչ պան միշն ալ գնե, միշ եղ պարն ալ գնե, ես ալ ընեմ, և այնպեսով ճամպանից գլայնցնենք կիշմը, և գուզենք մենք ալ աշխարով ուրախանալ, աշխարը սերով մեղքը, անոր հաջուկները, և մեղքին դիրաբերությունը, կամ մեղքին սատանային հրաբույրը մի սիրեք։ Սատանան նենքամիտ է, Սատանան սդախոս է, Սատանան ինչ որս է, անպայման անոր եդևը պան մգա մեր գործանումին համար, ուրեմն աշխար Սատանային հասնված է, երբ կսե Սատանան, երբ կսե մի սիրեք աշխարը, այսինքը Սատանային առաջարկները մի ընդունիք, մի հնազանդին կանոց, հավա դերոջը սիրով, հորը սիրով լեցվեցեք, եթե մեկը աշխարը կսիրե, անոր ծանգությունը, մեղքը, աշխարային պապակներ, արզած սիրություն, ակահություն, պարգություն, ինչ որ կարտացինք, եթե աշխարը կսիրե, անոր ներսիտին հորը սերը չիգա, ղովդ սիրեց և չարին ընկերակցության հետևեցավ, արդյունքը այս սխալ ընդրության աստուծ մե հերացավ, զատվեցավ աստծո հետ բդերմության կյանքեն,
Աբրահամ երբ Աստծո հետ հարաբերության մեջ կմտնե, երբ Աստծո ցայնը գլսեր, վստահ եմ որ Ղովդալ անոր Աստծո ճանդակ դերոշը մոդեր եւ դերոշ ցայնը գլսեր կհնազանդեր։ Եթե ոչ երկար դարիներ Աբրահամի հետ չեր քալեր, բայց երբ զատվեցավ, այդ ներկայությունը, այդ կյանքը գործընծուց։ Այդ սիրո Աստծո հետ հաղորդակցությունն այդ սիրո կյանքը գործընծուց։ Ճշմարիտ խաղաղությունը, որ դերոշ մենք ու կա, այդ խաղաղությունն ալ գործընծուց։ Երբ որ խաղաղությունը գործվի, խաղաղ չխաստեղ ցուրտ կյանք ապրել կարելի է։ Երբ խաղաղությունը սրդիտ մեջ խաղաղություն չի գա, սրբությունն ալ գործընծնես։ Գործընծուց ճշմարիտ խաղաղությունը, գործընծուց աղոթքի կյանքը, գործընծուց հավատքը, գործընծուց հոգիներ շահելու փափակը եւ այդպեսով ձույլ անդարբեր ապրեցավ Սոդոմ Գոմորի շրջանի մեջ։ Ինգավ իր նախկին սրբութենեն, նվիրում չմնաց, իր նախկին սրբությունը գործընծուց, աղոթքի կյանքը գործընծուց եւ Աստծո հետ հարաբերությունը խզվեցավ։ Երբ կսե Աստված Սոդոմի Գոմորի մարդոտ փարգացավ, գրապ գեվզում պիտի դեղա, այդ երեք մարդիկը երբ եկան, ասին Ղովդալ անոր մեջ էր։ Եվ երբ Աբրահամ կպարեխոսեր, դեր, եթե 50 արդար կտնվի, պիտի խնայես է, պիտի գործընծնես ծանոկան անոնց հետ, դեր ասա ոչ։ Եթե 40 կտնվի, անորամար արդի չգործընծնեմ։ Իչավ, միջա դասը արդար, եթե կտնվի։ Աբրահամ հաշիվ գնե, որ եթե Ղովդ իր ընտանիքը կոնը շահազելար, եվ իր թրացիները, կոնը դասը 20 մարդիկ շահած կլար, եվ այդպեսով ամբդուղ 4 արիբես ապրեցավ, եվ դերոշը ողորմությունով, գրագին ազատելու պես ազատեցավ։ Իսկ Ղովդի ներքին վիճակը այնալ բոլորովին դարբեր ապրումներ ունի, որ Պետրոս Սարակյալ գսե անորեններուն անորեն վարմունքով իր արտար հոգին կդանչեր։ Այդ դանչանքին ինչու պիտի ենթարկվես, այդ դանչանքին ինչու պիտի դերիդաս, կտեսնե որ մեկը մեղքը կործե, անոր պիտի նայիս այդ մեղք կործողին, անոր այդ փորձության պիտի ենթարկվես, եւ հոգիդ պիտի մարի, պիտի դրդմես, պիտի դանչվես։ Ամեն օր կդանչվեր, ներքնաբես կդանչվեր, այս ինչ վիճակ է, իմ դեղը սոս է, ես հոս պետք էր ապրեի, այս վիճակին պետք է հասնեի, ինչ մեղավորները մեջ ինչ գործ ունիմ ես, Սուրբ Օքին կխոսեր, կհանդիմաներ զինքը, բայց վերականգնելու այդ զորությունը չուներ։ Սուրբ Օքին կհանդիմաներ, որ արդնա իր նախկին վիճակը գտնե, բայց չեն կարտար, որ արդնցավ։ Հավա դերոշը ողորմելով գրագե ազատելու պես ազատվեցավ, անար որում միջոցավ, Աբրահամի հարաբերության Աստծո հետ անոր միջոցավ։ Ներտաբես կդանչվեր, աստեցյուն չուներ իր մարդոցքով, երբ այդ մարդիկը եկան և Ղովդիոսին, Փեսաներով գնաց իր ասկականերուն, փեսաներուն սավ, Աստված գրագնի դեղա մեր մեզ, Աստված փարգացած է մեզ մեզ, հրեշակներ եկան ինձ իսին, որ այս քիչեր ելենք ասկե, փախինք, հայդե եկեք սիրելներ, եկեք, երտանք, որ Սոտոմացիներուն այդ մեղավոր ասկին է չգործվինք, փեսաները վրան խտացին, դա դեն մեր բաբային նորը պամ մեղրը, նորեն պամ մեղերը կամ շատ անհարմար գծու պամ մգերերը խելքը դարձերը ադոր համար գմեխ խնանք, պայց ինչ ենք,
մեր բաբանը թուրչուն էդ վիր։ Եվ այդպես ով ծարեցին զինքը։ Ալ մարդիկը դեսան որ հրեշտակները դեղ չգտներ ասո իրենց խոսքը, բռնեցին ղովդի ցերքեն, անոր աղջիկներուն ցերքեն, գնգան ցերքեն, այդը անցը դասավելով փախիր եդիտ մինայր, սիրերներ մենք այդ թարու եւ այս ժամանակամիջոցի մեջ կապրինք։ Անցը դասավելով փախիր եդիտ մինայր, դերոջը հրամանը այս է, երդասարտական ցանկություններեն փախիր, ակաուտենեն փախիր, ինչ որ մեղք է եւ մեղավորներու հադուկ է, անոնք ականջդ կոցե մինցեր, աչքդ կոցե միտեսներ, մի խոսիր լեզուդ մի դարձներ, եւ այն որդուն իրենց մասնագից եւ բադիջին չեն տարգպիս։ Ամբդուվ գանքմը հոգիներ չշայեցավ, Աբրահամի սիրույն գրագե ազատելու պես ազատեցավ։ Ղոդեն առած մեր թասը, գամ եթե մեր մեջ ըլար, հիմա մի դսեր, ես սխալեցա թոք մի սխալիք, ես շվարեցա, ես սխալ ընդրություն ուրի, թուք մինը քանի արիտ ունիք, թուք լավակույնը ընդրեցեք, լավ պաշինը ընդրեցեք, Հիսուս է մի հերանակ, աստոզավակները մի հերանակ, դերոշի ներգայթեն է մի հերանակ, և այդպեսով դերոշի ներգայթյան մեջ մնացեք, որպեսի մակուր և սուրբ ապրիք, աշխարի մի հրաբուրվիք, մի սիրեք անոր հաճույքները, դերոշի զավակներեն մի զատվիք, հոգևոր կյանքը մի բաղիք, խաղաղության եդև է եղեք, և Աստծո մոտ մնացեք, քիչ առաջ մեր քույրը գնվակեր, սուրտ դեմը գա խաղաղության, ուր է Աստծո սրդի մոտ, հոն ցնձում գա հավերժական Աստծո սրդի մոտ, ուրեմն մնանք դերոջի ներկայության մեջ, մնանք հոգևոր Աբրահամի հետ անաբադի մեջ, քան թե Սոդոմ Գոմորի մեջ, բերջ բալատներու մեջ, ավելի աղագե իմ Աստուս դանը շեմին վրա գնալ, քան թե անպարշտած վրաններու մեջ փնագել գսե Սամու ցերկուն, դերը այդ հոգեով մեզ արտընծնե, ընդրությունը շիդա գնենք, եւ եթե սխալած ենք մեր ուխտերը նորոգենք, ով դեր անցյալին լավ կապրեի, երանտուն կապրեի, ավելի աղոտացրեի, ավելի ժողովներու ներկա կլայի, ժողով չէի պաղծներ, բայց հիմա սուրբ գիրք կարդալու փափաք չունեմ, աղոտելու սիրտ չունեմ, եւ այդպես որ ժողովներու երթալու գամք եւ փափաք չունեմ, դեր այդ փափակը արտընծուր, որպեսզի գարենանք քո ներգաղթյան մեջ ապրիլ եւ քեզ փառավորել, դեր օրդնե այս դգարիս, այս ղովդի բատկամը մեր սրդերում վրա թրոշմ է, որ դերոջ մոտ մնանք, դերոջը մեջ մնանք, աշխարհի հրաժարինք եւ դերոջը ներգաղթյան մեջ չառնագենք, ու պատրաստվին Քրիստոսի փառավորի իգրով կարստյան, դեր օրդնե բոլորսան։